Ողջույն, երբևէ մտածել եք, թե ինչն է կտավը դարձնում ավելի թանկ։ Հեղինակի ով լինելը վարպետությունն ու նկարի պատմությունը ստիպում են, որ այն սովորականից ավելի թանկ վաճառվի։ Իսկ հիմա եկեք տեսնենք, թե որոնք են աշխարհի ամենաթանկ վաճառված արվեստի 5 գործերը։ Եվ այսպես, թոփ հնգյակը գլխավորում է բոլորիս հայտնի Մոնա Լիզա կտավը, որը գնահատվում է 860 միլիոն դոլար։ Արվեստի այս գործի հեղինակը նկարիչ Լեոնարդո Դա Վինչին է։ Կտավը գտնվում է Լուվրի թանգարանում։ Երկրորդ տեղում Սալվատոր Մունդի աշխարհի փրկիչը, որը համարվում է Լեոնարդո Դա Վինչիի վրձնած վերջին նկարը։ Պարզվում է, 2017 թվականի Նյու Յորքում կայացած աճուրդի ժամանակ այն վաճառվել է 450.3 միլիոն դոլարով։ Գնորդը եղել է Սաուդյան Արաբիայի արքայազնը։ Ի դեպ, նկարն ունի շատ կրկնօրինակներ, որը նկարել են Դա Վինչիի աշակերտները։ Ամենաթանկ վաճառված կտավների երրորդ հորիզոնականը զբաղեցնում է այս աբստրակտ ոճի կտավը, Interchange փոխանակում, որի արժեքը կազմում է 328 միլիոն դոլար, իսկ աշխատանքի հեղինակը Վիլյեմ դե Կունիգինն է։ Անդրադառնանք չորրորդ հորիզոնականին, շատերին հայտնի կտավ Թղթախաղ խաղացողները, գլուխ գործոց, որը գնահատվում է 288 միլիոն դոլար։ Ֆրանսիացի նկարիչ Պոլ Սեզանի վրձնի գործը վաճառվել է Քաթարի թագավորական ընտանիքին։ 5-րդ ամենաթանկ կտավը կրկին վաճառվել է Քաթարի թագավորական ընտանիքին։ Երբ է ամուսնանալու, այսպես է կոչվում կտավը, որի հեղինակը ֆրանսիացի նկարիչ Պոլ Գոգենն է։ Այն գնահատվել է 229 միլիոն դոլար։ Իսկ դուք մեկնաբանություններում կարող եք նշել, թե որն է ձեր ամենասիրելի կտավը։